Ողջույն, սիրելիներս։ Տեսանյութում փետրվարի 10-ի լուսնային օրվա վերաբերյալ է։ Լուսինը 20 օրական է։ Լուսինը գտնվում է կշարք նշանում փետրվարի 9-ից ժամը 12:45-ից մինչև փետրվարի 11-ը երեկոյան 22:34։ Լուսինը գտնվելով կշարք նշանի ազդեցության տակ, մարդու բնավորության սուր գծերը հարթվում են։ Նա դառնում է ավելի նրբանկատ, երազկոտ, մարդը հավասարակշռություն է փնտրում զգացմունքների մեջ, խուսափում է դժվարություններից նաև։ Եթե որևէ կոնֆլիկտներ եւ վեճեր ունեիք, ապա կշարքի ազդեցությունը մեծ կլինի եւ ամեն ինչ կհարթվի։ Կարող եք զբաղվել ստեղծագործական գործունեությամբ, տան բարեկարգմամբ։ Կարող եք այցելել գեղեցկության սրահով տանել ձեր մասին։ Դա շատ կազդի ձեր հոգեվիճակի վրա։ Ինչպես նաև կարող եք այսօր գնումներ կատարել։ Նաև կարող եք այցելել ցուցահանդես։ Ինչպես նաև ձեր շրջապատը կարող է վատ անդրադառնալ ձեր վրա, կարող եք մի փոքր վրդովվել եւ զայրանալ։ Լուսինը կշարք նշանում ազդում է ուշադրության վրա։ Նաև կարող է ի հայտ գալ ցրվածություն։ Պահպանեք հավասարակշռությունը եւ թույլ մի տվեք, որ զգացմունքները առաջնորդ են։ Լուրջ գործերը, որոնք պահանջում են կենտրոնացում եւ գործողությունների արագություն, դա պետք է հետաձգեք։ Իսկ այսօրվա սկսված ցանկացած գործ հաջողակ կլինի։ Ժամանակ հատկացրեք ձեր տունը մի փոքր կարգի հրավիրելու եւ տեղափոխություններ անելու։ Տնային գործերը շատ արագ կիրականացվեն։ Ձեր ֆինանսական վիճակը շատ կլավանա։ Նաև կարող եք կատարել գնումներ, ինչպես որ արդեն ասացի, նաև ներդրումներ։ Ճիշտ ժամանակն է հանդիպումների եւ բանակցությունների համար։ Այսօրը նաև լավ է տոներ ու մեծ խնջույքներ անցկացնելու համար։ Կարող եք նոր ծանոթություններ ունենալ եւ շփումներ։ Եթե սպորտով եք զբաղվում, ապա պետք չէ այն չարաշահել։ Այսօր որքան հնարավոր է շատ աշխատեք եւ ակտիվ եւ իհարկե ավարտին հասցրեք նախկինում առաջացած նախագծերը եւ ձեր գործերը։ Բարենպաստ են պայմանագրերի կնքման, նաեւ պայմանագրերի համար որևէ նոր բանակցությունների համար։ Այսօրը կարող եք անցկացնել ձեր ընտանիքի անդամների հետ եւ իհարկե ձեր մտերիմ շրջապատում։ Բիզնեսում եւ անձնական կյանքում հարաբերություններ կառուցելու ժամանակն է։ Բանակցությունները շատ լավ կընթանան եւ ի վերջո արդյունք կտան։ Կարող եք իրականացնել կոսմետիկ պրոցեդուրաներ՝ պիլինգ, սկրաբ, մաշկի մաքրում։ Այսօր հարկավոր չէ որևէ ծախսատար ծրագրեր կազմել եւ սկսել եւ իհարկե բժշկական վիրահատություններ անել։ Սա լուսնային երրորդ փուլն է, դրա համար չի թույլատրվում։ Ուրբաթ օրը հովանավոր է Վեներա մոլորակը։ Մի կողմ թողեք բոլոր լուրջ ու դժվար գործերն ու շփումը տհաճ մարդկանց հետ։ Ռոմանտիկ տրամադրության եւ սիրո օր է այսօր։ Փորձեք հանգստանալ եւ կարգի բերեք ինքներդ ձեզ։ Այսօր ոչ մի ֆինանսական գործարք չի կարելի անել։ Միայն կարող եք մտածել, պայմանավորվել, պայմանագրի կնքել, բայց ոչ ֆինանսական գործարքներ։ Ֆինանս ոչ տվեք, ոչ է վերցրեք։ Այսօր նաեւ շատ հարմար է նոր ժամադրությունների համար։ Եվ իհարկե այսօր ժամանակ հատկացրեք ձեր հոբին։ Լուսնային 20-րդ օրը բեղմնավորված երեխան ամբողջ կյանքում կձգտի հասնել իր իդեալին եւ իր առջև կդնի ավելի ու ավելի բարձր նպատակներ։ Նրանք հեշտությամբ են տիրապետում աստղաբանությանը եւ հաճախ դառնում են նաեւ էքստրասենսներ։ Այսօրվա ծնվածները այն մարդիկ են, ովքեր իրեն զոհաբերում են հանուն աշխատանքի։ Նրանք կարող են դառնալ աստղ, նաեւ ճանաչված մարդ։ Իսկ երազները ոչինչ չեն նշանակում։